Մայր ձեզի սայլոպիթյան վարտոր, այսօր կպատմեմ մեկնաների մասին։ Ես շատ եմ սիրում մեկնաներ ուզիկների նայել, ես շատ եմ սիրում կշել մեկնաները, ես բերում եմ դպրոցի մեկնաները, ազաշոմանը խաղում եմ։ Սա կանաչ բինզավազ է, սա նանջագույն ֆորմուլ է, սա կարմիր ռենջերովել է, սա սև բենտլի է, սա մոխրակույն աուդի է, Աուդի դետեի է, ես շատ եմ սիրում մեկնաներով խաղալ։